Արցախի ո՞ր համայնքից եք։ Մարտակերտի Շրջանի գյուղ Սապատից։ Մարտակերտի ուղությամբ եւս թշնամին անցել է ակտիվ պատերազմական գործողությունների, ինչ կարող եք այս առումով ասել, ինչպես եք հասել Ստեփանակերտ, այնտեղից էլ այստեղ։ Ուրեմն ամսի 19-ին ես գնացել եմ Եվայուն քաղաք Մարտակերտ, Մարտակերտից գալիս միանգամից սկսել եմ ռմբակոծությունները։ Ուրեմն այդ օրը այդ գիշերը մենք մնացինք ռմբակոծությունների տակ, ու մյուս օրը, հաջորդ օրը ամսի 20-ին տեղափոխվեցին Մարտակերտ, Ստեփանակերտ։ Տեղափոխվեցին Ստեփանակերտ։ Մի քիչ բարձր կասեք։ Հա, տեղափոխվեցին Ստեփանակերտ, ուրեմն 8 օր մնացինք այրեպորտում, հետո այրեպորտից տեղափոխվեցինք Ստեփանակերտ։ Էլ չկարողացանք էլի նրանց հետ մնալ։ Ինչ ասեմ, Թուրքի հետ մնալը ես հիսվում աթե դրա կարիք չկա։ Մենք համաձայն չենք Թուրքի հետ ապրել, համաձայն ենք դուրս գալ, լքել մեր հայրենիքը, բայց համաձայն չենք, որ մենք Թուրքի հետ ապրել։ Իսկ ձեր կարծիքով ինչու կորցրեցինք մեր հայկական պետությունը, մեր Արցախը։ Կորցրեցինք այն պատճառով, որովհետև մենք ուզեցինք ապրել Թուրքի հետ։ Թուրքի հետ մենք համաձայն չենք, որ նա Թուրքը մեր եղել է մեր թշնամին, կա ու միշտ կլինի։ Մենք Թուրքի հետ ապրել չենք ուզում։ Ձեր անունն ազգանունը կասեք։ Ռուզաննա Մկրտումյան։ Տիկին Ռուզաննա, քանիսն են ձեզ հետ ընտանիքի անդամներից։ Երեք հոգի է, ես եմ, որ քուրսա ախպերից։ Երեխաներ չէ, երեխաները Ռուսաստանում, երեխաները Ռուսաստանում։ Մենք մտածում ենք։ Դատ քանի տարեկան ենք։ 77, 45 կիլո։ Ինչքան ժամանակ եք Արցախում ապրել։ Ծնվածորվան։ 33։ 33 ծնվածորվան։ Հա, Արցախում, հա, 70 տարի էլի քիչ բանը։ Քիչն էլ դա փոշի տարապում։ Նրա ի կարողս ու ինչ էլ Արցախում ապրում։ Միշտ եմ ձանում ապրում։ Իմ դուղոտի, Էրկուտոնն է, Մերան։ Դատ մեր Արցախի կորստի մասին ինչ կարող ես ասել։ Ինչու հասանք այս իրավիճակին։ Շափի։ Շափի։ Նոխնե ժողովրդը լեցին։ Կոնկուրսն էլ հետ տանն է մտած, եկան քեքին յալ։ Շափի։ Նոյե ոչ չէ զավակները կորցրա։ Շատ ախպեր ստոն կորցրալ եմ։ Արազապե իտալյան։ Ինչո՞ւ։ Մինչեն նոմատակ չէին։ Շափի չէ։ Մեր քիչա մուզիկա չկա։ Պատերազմի։ Պատերազմի։ Հա, պատերազմի։ Չեմ քիչի։ Դան միստը։ Էդ հասակն կնիկ միստը դարձում, ակրը մինի, էդ չանկերիկ են քաշի։ Մույս մայ հոգս քաշում եմ ոչերի։ Իսկ էստեղից ուր եք գնալու, ասել են։ Ուր եք գնալու էստեղից, հաշվարվել եք։ Նա չի գիտե։ Նա դեռ չի ըմբռնի դիպալի միտա։ Ասա, մենք դեռ չտանում ենք, պատարքում ջան, սպասողական, սպասելու չէի, ինչ կասեմ, ոչ կասեմ, ինչ կասեմ դամ։ Դա դեսից տեղը ապաշտում։ Ապաշտի։ Ասում եմ տեր յուրը։ Ասում եմ Զանգեզուր եք գերցնեն, դրանցները վան, ապաշտեն։ Ապաշտի։ Ինչո՞ւ գիտես։ Բայց դե քանոն կապացու։ Մուքը թույլ։ Փախածո։ Համոզվեցի։ Այսինքն ուզում եք էլ սահմանամերձ տեղ ձեզ չտանեն, տատ։ Ձեզ սահմանը ես ինձ որ սահման չեմ։ Ես օրինակ համաձայն կլինեմ, որ գնանք Հրազդանում ապրենք։ Հրազդանում գնանք, էլի։ Այսինքն սահմանամերձ համայնքներից վախ կա արդեն ձեր։ Հա, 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 վախ կա։ Ես դեռ չեմ նստել, ոչ էլ գնում։